Վարդանյան, ուզեն եք դուք։ Չէ, պարոն Վարդանյան, ճիշտ եմ ասում։ Այո, այո։ Այո։ Վարդանյան, Վարդևանյան։ Ուրեմն, տեսեք, դուք որ ասիք փորձագետի, այսինքն դուք դատարանում այդ փորձագետի, մասնագետի, հա, լեզվաբան հավանաբար կամ հոգեբան կասեք, այսինքն անունը նշել եք, որ այս եզրակացությունը տվել է, որ չկա այնտեղ կոչ, ու քննիչները, հա, որոշել են գնալ խուզարկել, այսինքն ինչ հիմքով, հիմա մարդը մասնագետ է, դուք դիմել եք, ինքը տվել է իր եզրակացությունը, այսինքն ինչ հիմքով են գնացել, խուզարկում են և ինչ են փնտրել, ինչ կապ են փնտրել, ու արդյոք սա կարող է լինել նաև հոգեբանական ճնշման միջոց, որ մարդիկ հնարավորինս մասնագետները, փորձագետները Խուսափեն, Հասկացի, հասկացի։ Երկրորդ հարցն էլ տվեք, անմիջապես պատասխանենք։ Արցախի ներկայացուցչությունում այդ խուզարկությանը, այսինքն եթե Սամվել, ասում են, որ Սամվել Կարապետյանի քրեական հետապնդումն է հիմքում դրվել, ի՞նչը նկատում է, տնտեսական գործը, կոչի գործը, ինչ առնչություն են փորձել փնտրել, ինչ ցուցմունք է եղել, ինչքան էլ դուք ասում եք կապ չունի, բայց որպես իրավական գործընթաց մի բան եղել է, չէ՞, դրա հիմքում որ սկսել է։ Ինչ կա, ինչ պատմություն կա, ինչ հետապնդման մասին է խոսքը, պարզ չէ, չեն կարողանում հասկանալ։ Լավ, ես ասենց էքսկուրս անցկացնեմ նաև գործող քրեական դատարության օրենսգրքից, ի տարբերություն նախկինի, ներկայումս գործող օրենսգիրքը ապացույցի առանձին տեսակ է դիտարկում փորձագետի կարծիքը, ընդ որում այս սրա կառուցակարգը հետևյալն է. միայն վարույթի մասնավոր անձինք իրավունք ունեն դիմելու և ստանալու փորձագետի կարծիք։ Եթե վարույթ իրականացնող մարմինն է, քննիչը կամ դատախազը, այդտեղ արդեն փորձագետի եզրակացություն է կոչվում, բայց ապացուցողական արժեքը երկուսինն էլ նույնն է, ոչ մի տարբերություն։ Մեր գործընկերներից, Սամվել Կարապետյանի պաշտպաններից Ռուբեն Հակոբյանը դիմում է, օգտվելով քրդատորով սահմանված իր լիազորությունից, դիմում է այդ 5 փորձագետներին, ստանում այդ եզրակացությունը, պաշտոնապես հարցում, առանց նյութ տրամադրելու, զուտ տեքստն է, որ խնդրում ենք մի հատ ուսումնասիրեք և մասնագիտական կարծիքը ձեր հայտնեք, փորձագիտական։ Տրամադրվում է մեզ գրավոր տարբերակով, որը մենք ներկայացնում ենք ոչ միայն քննիչին, դատախազին, այլ բոլոր ատյանների դատարաններին, կալանքի, սկզբնական կալանքի, առաջին, երկրորդ, երրորդ երկարաձգման ժամանակ պարբերաբար դա ներկայացված է։ Ու նաև պատասխանը քննիչի հետևյալն է, որ իրա և հսկող դատախազի կարծիքը կոնկրետ, ուրեմն, ելույթի վերլուծության վերաբերյալ, որ ասում է, ես գտնում եմ, քննիչը գտնում է, դատախազը գտնում է, որ այստեղ փորձաքննություն նշանակելու անհրաժեշտություն չկա, և մեր սուբյեկտիվ կարծիքներն ու ընկալումները բավարար են այդ մեղադրանքի առկայությունը փաստելու, նաև հիմնավոր կասկածը հաստատված համարելու տեսանկյունով։ Ու մեկ էլ 5 ամիս հետո վերհիշում են, որ այսպիսի փորձագիտական կարծիքներ կան, և գնում են այդ մարդու տուն խուզարկության։ Խուզարկության նպատակը ո՞րն է։ Նպատակն էլ գրագրություն են փնտրում այս փորձագետի և մյուս փորձագետների միջև, կարծում եմ անուղղակիորեն նաև պարոն Հակոբյանի հետ կապված երևի ինչ-որ հետաքրքիր բաներ ունեն, գրագրություն պատվիրատուի և կատարողի միջև, որովհետև պարոն Հակոբյանն է դիմել, որ տվյալ փորձագետը տա համապատասխան կարծիք։ Ընդ որում, այս անձանց նախապես նաև հարցաքննել են փորձագետներին մի քանի օր առաջ, և փորձագետները հայտնել են, այն ինչ որ իրականում կա, որ դիմել է փաստաբան Ռուբեն Հակոբյանը, ով նաև այլ գործերով տարիներ առաջ նորից նույն եղանակով դիմել է, էլի փորձագիտական կարծիք է ստացել։ Բայց փաստորեն մեր քննչական խումբը ջանասիրությունը մի կողմ, որը կարծես թե կատարյալ վիճակում է, զբաղվում է արդեն կոնկրետ ինչ-որ փորձագետների վերաբերյալ ինչ-որ վարույթի հիմքեր ստեղծելու։ Էս է խնդիրը, այսինքն զուտ գործողությունները, օրինակ, մենք միջնորդել ենք նաև Դարփինյանին, Հարությունյանին, երկուսը Ռուսաստանի Դաշնությունում են, հարցում ենք արել նաև նրանց, ներկայացրել ենք նախաքննական մարմնին, ասում ենք տեսակապի միջոցով հարցաքննեք, այդ մարդիկ նաև միջնորդություն են ներկայացրել քննիչին, որ հեռակա վարույթին էլ ենք պատրաստ, և Սամվել Կարապետյանը այս կայծաղբյուրի և այլ դրվագները որևիցե առնչություն չունի այդ մարդը։ Զավեշտալի է, որ այդ մարդու անունը տեսնում ենք մեր մեղադրանքի որոշումների մեջ։ Գրած է ուղղակի այդ տվյալները, ասում են, սա քանի որ դուք եք հարցում արել, ուրեմն արժանահավատ չի, սա քանի որ փաստաբանական հարցումա ցուցմունք չի, ուրեմն արժանահավատ չի, բայց իրանք էլ որևիցե գործողություն այդ փաստական տվյալների արժանահավատությունը ստուգելու եւ հերքելու թեկուզ իրանց տրամաբանությամբ եմ ուղղությամբ ոչինչ չեն անում, բայց ջանասիրությունը կա, ընդ որում զարմանալին դա որն է, որ դատարանները, իմ գործընկերները նախկին ֆիքսում են, որ այդ ջանասիրությունը կա։ Եթե 53 անդամից բաղկացած քննչական խումբը առանցքային գործողությունները չի կատարում, մարդկանց չի հարցաքննում, միայն փաստաթղթերի զննությունով հնարավոր է նման մեղադրանքներ հիմնավորել։ Կարծում եմ նաև հա ինչ որ նշան է նաև մյուսներին, գուցե նաև փաստաբանական թիմին, որ նկատի ունեցեք, որ դուք էլ երաշխավորված չեք, որ ձեր տունն էլ կգան խուզարկության, ձեր գրասենյակն էլ Մենք այդ կխուզարկեն։ ամեն ինչը, այո, գիտակցել ենք ի սկզբանե, հիմա էլ ենք գիտակցում։ Մեսիջը այդպիսին է։ Պարզապես մի բանն է հստակ, մի բանն է հստակ, որ այդ ամենը ոչ մի ազդեցություն չի ունենալու։ Այլ հարց, որ ինչպես ասում են, քննչական մարմիններն են, չէ՞ դա վկայակոչում, որ անձը կարող է, օրինակ, խոչընդոտել քննությանը։ Հիմա այո, ունենք իրավիճակ, որ քննչական խումբը խոչընդոտում է պաշտպանության իրավունքի իրացմանը, բայց ուղղակի դա խախտումների մասշտաբի մեջ հերթականներից մեկն է։ Մենք գործ ունենք 177 օր տևող կալանքի հետ առանց զրոյական հիմքերի պայմաններում։ Հիմա այն, ի դեպ, մյուս հանգամանքն է նշեմ ու մի հատ դրա հետ կապված ի դեպ, խնդրեմ, հեսա պարոն Ֆերոյանն էլ կանդրադառնա։ Դուք ասեցիք Արցախի ներկայացուցչությունում խուզարկություն է տեղի ունեցել, ինչքան էլ ասում ենք, որ որևէ առնչություն չունի, բայց իրավական ինչ որ բան եղել է երևի։ Ձեր ձևակերպումն եմ օգտագործում։ Գործընկերներ, մեր ձևով կմասնակցենք Մայր Աթոռի պաշտպանությանը։ Հիմա օրինակ փողոցում մեկը տենց բան ասի, դուք էլ կողքից տենաք, ձեր մտքով կանցնի, որ 177 օր կարելի է կալանավորված լինել դրա համար։ Ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, նույն ձև կարող են մտնել օրինակ Անիվ հիմնադրամ եւ ասեն եկել ենք Սամվել Կարապետյանի վերաբերյալ մի բան գտնելու։ Կարող են մտնել օրինակ քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակ, ասեն եկել ենք Սամվել Կարապետյանի վերաբերյալ մի բան ման գալու։ Կարող են գնալ, չգիտեմ, էլ ինչ աբսուրդային օրինակ բերեմ։ Հասկանում եք, այսինքն կրկին ուղղակի հորդորեք քննչական կոմիտեն, թող սաղ նախաքննական գաղտնիքը գաղտնազերծի։ Պաշտոնապես հայտնում եմ, մենք ունենք տվյալներ մեր տրամադրության տակ, որ այդ հնարավոր ոչ մի ցենց ողջամիտ մարդ չի կարող ասի դրանից հետո կապ գոյություն ունի։ Պատկերացրեք X գործունեություն, որը ունի սեփականատերեր։ Այդ սեփականատերերը հստակ բացահայտված են, հայտնի են քննչական մարմնին, հայտնի են դատախազներին, բոլորին։ Y կազմակերպություն, որը դրա վերաբերյալ տվյալ կարար տար, տվել է։ Բոլոր հանգամանքները բացահայտված են։ Սամվել Կարապետյանի որևէ ձևով առնչությունը հերքված է, բայց քննչականը քննչականն է։ Այսքանը Ասում եմ, դուք եք կազմակերպել, Սամվել Կարապետյանն է այդ ֆիրմաների գործունեությունը կազմակերպել, ֆինանսական հոսքեր, չգիտեմ, հանցավոր սխեմաներ, երևակայությունից երևակայությունը չի հերիքում, որ հասկանաս սրա տրամաբանությունը եւ այն օբյեկտիվ փաստական տվյալները, որոնց վրա հիմնվելով կարելի է նման եզրահանգման գալ։ Ձեր հարցի պատասխանը ամփոփելով, ցանկանում ենք փաստել հետևյալը. այդ փորձագետի բնակարանի խուզարկությունը տենց չի, որ տենց գերկարևորություն ուներ քննչական մարմնի համար։ Տեսեք, ի սկզբանե ես ասացի, որ իրանք հակված են միայն մեղադրող բնույթի ապացույցներ ձեռք բերելուն, եւ դա հիմնավորված ու փաստարկված ու ապացուցված է։ Փորձագետի տունը խուզարկելը եւս մի հավելյալ ապացույցի տեսակ է, մի հավելյալ կերպ է ապացուցվում, որ այդ մարդիկ շահագրգռված են միմիայն շինծու եւ մեղադրական բնույթի ապացույցներ հավաքելով, եւ դա հենց ճնշման մեթոդ է, որ այն մարդիկ, ովքեր ի օգուտ այս գործի կգան կխոսեն, թող համոզված լինեն, որ իրենց բնակարանները խուզարկվելու են։ Բայց ես վստահ եմ, որ մեր հանրությունը այդ անտարբերության մատնված չի եւ խիզախներ անպայման լինելու են։ Իսկ ապօրինություն թույլ տված անձինք անպայման պատասխանատվության ենթարկվելու են։ Մենք բոլորի հետևից տարիներ էլ անցնի, անպայման գնալու ենք եւ թակելու ենք իրենց բնակարանի դուռը, որպեսզի նրանք գան եւ պատասխան տան, թե ինչի են կատարել այդ ապօրինությունը։ Մենք այս մեր մամլու ասուլիսների շարքը երբ որ սկսվում էր, մենք հաճախ էինք բոլորին կոչ անում ձեռնպահ մնալ ապօրինություններից, բայց երբ որ մի հատ փոքր ապօրինություն ես անում, դու արդեն ոնց որ իրենց գերին ես դառնում, դու ստիպված հաջորդը պիտի անես, որ կարողանաս հաճոյանաս, հետո այն մյուսը, հետո այն մյուսը։ Դրա համար թող այդ բոլոր ապօրինություն արածները հաստատապես համոզված լինեն, որ իրենց հետևից արդարադատությունը անպայման գնալու է։ Այն էլ այն պայմաններում ես լրացնեմ գործընկերոջս խոսքը, որ չէ լուրջ վարույթն իրականացնող մարմնին հարց կարելի է տալ։ Այդ ապօրինությունների շրջանակներում արդյոք բարոյական, լավ, գոնե մտովի բարոյական քննարկում են իրենց մեջ, թե ճիշտ է ազգային մեծ բարերարի 60-ամյակը քրեակատարական հիմնարկում անցկացնելը, այ նոր տարին, ինչպես նշել ենք, իր հոր մահվան առաջին նոր տարին է քրեակատարական հիմնարկում նշելը։ Գուցե լավ մարդկայնորեն այդ որպես այդպիսին կարմիր գծով ապօրինությունների շարքում կարելի է գոնե մտածել մտովի, արդյոք ճիշտ է այդ ամեն ինչը։ Սա ուղղակի ամոթալի փաստ է։ Ի դեպ, այս հանգամանքը ուզում եմ հատուկ նշել եւ կներեք անպայման հարցերը լսենք։ Առաջին ատյանի դատավոր պարոն Դադոյանը եւ վերաքննիչ ատյանի դատավոր տիկին Մելիքսեթյանը, այն ինչ քիչ առաջ նշվեց։ Սամվել Կարապետյանի տարիքը, վաստակը, անձը բնութագրող տվյալները։ Անձը բնութագրող տվյալների տեսանկյունից 2025 թվականի ընթացքում հոր կորուստը։ Այդ ամենը ես կրկին եմ ուզում նշել։ Կոնկրետ մարդիկ են, չէ՞։ Կոնկրետ դատավորներ, կոնկրետ քննիչներ ու կոնկրետ դատախազներ, որ պատկերացնեք, գործով դատախազը բողոք է ներկայացրել 2 ամիս կալանքը երկարաձգելու պայմաններում, որովհետև չի բավարարվել նրանով, որ միայն խոչընդոտելու ռիսկն է արձանագրվել։ Դատախազը ուզում էր, որ անպայման թաքնվելու ռիսկ էլ լինի, նոր հանցանք կատարելու ռիսկ էլ լինի։ Դուք պատկերացնում եք Հայաստանի Հանրապետության հանցավորության մակարդակի պայմաններում 53 քննիչ եւ այդքան դատախազներ իրենց ժամանակը, ռեսուրսը, մարդկայնությունը ուղղում են դրան, որ բավարար չի, որ 2 ամիս երկարաձգվել է կալանքը, գործընկերներ, պատկերացնում եք։ Ես չգիտեմ սա ինչպես բնութագրեմ։ Իրենք ժամանակ ունեին դրա դեմ էլ վերաքննիչ բողոք ներկայացնեն։ Ոչ թե օրինակ դատախազը ինքը իր ձեռքով վերացնի կալանքը։ Ոչ։ Այսինքն, այո, իմացեք, քննիչները, դատախազները, կոնկրետ դատավորներ ցանկացել են եւ ցանկանում են, որ Սամվել Կարապետյան, այո, իր 60-ամյակը պետք է դիմավորեր քրեակատարողական հիմնարկում։ Եվ մեկը թող ինձ օրինակ իրավապահներից ասի, որ այդ ամենը կապ չունի 2025 թվականի հունիսի 17-ի Նիկոլ Փաշինյանի կողմից կատարած հայտարարության հետ։ Թող լինի էլի այդ մարդը, որը սթափ կկանգնի ձեր առջև, մեր առջև եւ կասի, իհարկե սա կապ չունի։